Վերջին օրերի վատ եղանակը ոչ միայն մեր տրամադրության վրա է ազդում, կարծում եմ նաև մեր գործերը տուժեցին դրանից, քանի որ մեր նկարահանումները, որոնք հիմնականում դրսում էին նախատեսված, ստիպված էինք հետաձգել. Բայց մեծ հաջողվեց միևնույն է։ Այդուհանդերձ արեցինք ինչ-որ բաներ։ Հատմեք, ինչ եք արել։ Դու այս անգամ արձակուրդ ես վերցրել։ Հա։ Այս անգամ ի դեպ քիչ ենք մեր աղջիկներից, մեկը հիվանդ է, մյուսը այստեղ չէ, այնպես որ այսօր քիչ ենք, բայց դա պիտի մեկ այստեղ է, բայց ոչինչ չի արել։ Այո, մեկ այստեղ է, բայց ոչինչ չի արել, հաշվի առնելով իր բացասական վերաբերմունքը կենդանիների հանդեպ։ Մենք էլ մտածում ենք, որ դու տեսանյութ կնկարես, ու դա կօգնի քեզ նաև, այո, փոխել քո վերաբերմունքը։ Ես այդ փորձությունը չեմ կարող հաղթահարել։ Չնայած նրան, որ ճանապարհին մի լավ թրջվեցի եւ թրջված տեղ հասա, բայց Սոֆիայի ակվամիր խանութի մթնոլորտը օգնեց, որ մենք մոռանանք, թե դրսում ինչ եղանակ է։ Ջերմեր կենթանիների հետ։ Ոչ միայն կենթանիների հետ էր ջերմ, միգուցե նրանից, որ ես մի քիչ ավելի շատ կենթանասեր եմ, ինձ համար շատ հաճելի էր նույնիսկ զրուցել այդ մարդկանց հետ։ Նրանք պատմեցին իրենց առօրյան, ինչպես է անցնում, ինչպես է ծագել խանութը բացելու գաղափարը, ինչ միջոցներ են ձեռնարկել եւ շարունակում ձեռնարկել, որ հաճախորդը գոհ մնա իրենցից։ Վերջերս հաճախ ենք նկատում տանանկյունում ապրող փոքրիկ բնակիչների կամ իրենց սիրելի կենդանիների հետ զբոսանքի ելած մարդկանց։ Հետաքրքիր է Ստեփանակերտում որտեղից կարելի է գնել կենդանիներ, ինչ կենդանիներ ենք նախընտրում գնել, որոնք են հաճախ հիվանդանում եւ ինչ միջոցների են դիմում մարդիկ իրենց փոքրիկ ընկերներին բուժելու համար։ Տնային կենդանիների վաճառքով զբաղվող ակվամիր խանութը իր տեսակով միակն է Ստեփանակերտում։ Թե ինչպես է նման խանութ բացելու գաղափարը ծագել, պատմում է Արմենը։ Փոքր ժամանակից կենդանիների հանդեպ հատուկ սեր եմ ունեցել եւ այդպես որոշեցի հետագայում զբաղվեմ ավելի խորացած տենց հասկես խանութ բացած։ Մեզանից բացի մի խանութ էլ կա, բայց մենք մի քիչ եւ ավելի տենց պրոֆեսիոնալ զբաղվում, քանի որ ամեն ընդհանրապես յուրաքանչյուր հաճախորդի հետ հատուկ վերաբերմունք ենք ցուցաբերում։ Պետք է կա ժամանակ դաժե գնում ենք իրենց տուն ու լրի ամեն ձևի օգնում ենք, որպեսզի կարողանան իրենց ընտրած կենդանին բարի նորմալ, որպեսզի չսատկի։ Փոքր կենդանիների հետ կապված մենակ մենք կարող ենք հարցելուցենք, որովհետև ավելի շատ ստեղ անասնաբուժներ են, տենց հատուկ ձկների հետ կապված թութակների հետ թրջում փոքր գործողների հետ կապված ստեղ մասնագետ չկա, դրա համար ես հատուկ սովորել եմ 2 տարի։ Արմենի խոսքով հաճախորդների մեծ մասը երեխաններ են եւ ավելի հեշտ նվիրում է, քան վաճառում։ Նվիրելն առանձնահատուկ հաճույք է։ Խանութի աշխատանքների հարցում Արմենին օգնում է Սիրելին, Լուսինեն։ Լուսինեի խոսքով փորձում են հետաքրքրել հաճախորդներին, մշտապես թարմացնելով տեսականին ու առանձնահատուկ ուշադրություն դարձնելով սպասարկմանը։ Ընտանի կենդանիների համար գալիս են մեզ մոտ ու մեզ են դիմում ամեն մի հարցում, որը շատ ոգևորիչ է մեզ համար։ Մեր խանութը ավելի շատ հոբի է մեզ համար, քան թե բիզնես։ Հիմա խանութում ավելի քիչ ձկներ կան, սպասում ենք նորությունների, երևի այս 2-3 օրը պիտի շատ նորություններ լինեն։ Խանութում լինում է մոտ 30-ից 35 տեսակի ձկներ, սկսնակների համար երևի այդ ոսկե ձկնիկ, գուպի, միչինոսից, դանյո, այդ դրանք են, որ ավելի հաճախ են սպառվում, որ դպրոց վերջանում է, բոլորը վազում են այստեղ ու նայում են, հետո ծնողների հետ գալիս են ոգևորված, բա ես եմ ուզում, են եմ ուզում, եթե հայիկի հետ են գալիս, գնում են, գալիս են, ասում են, գնանք մամայի հետ խորհրդակցենք, հետո գանք նոր վերցնենք, եւ անպայման գալիս ու վերցնում են։ Շատ ենք ուրախանում, որ կենդանիների հանդեպ շատ մեծ էս է, անտարբեր չեն նրանց հանդեպ։ Ինչ են անում, երբ հաճախորդները դիմում են նրանց ասելով, որ իրենցից գնաց կենդանին սատկել է, Լուսինեն պատասխանում է։ Առաջին հարցնում ենք, ինչ ձևի էր, ընկճված էր, աշխուշ չէր, եթե ձուկ է, նույն էլի այդ վիճակն է էլի լինում, մի տեսակ են լողանում, հետո նորը նվիրում ենք իրենց։
Ասում են, պատերազմից հետո Արցախում ավելացել են կենդանիներ պահողները։ Արմենն այս մասին խոսում է սեփական փորձից ելնելով։ Պատերազմից հետո ավելի շատ ակվարիումներն ու վաճառում ու ավելի շատ ակվարիումներ ունի հետարգրված, քանի որ ինքը նաև այնպես ինչ-որ հոգեբանական հանգստացնող, ասենք ասած։ Մենք հետաքրքրվեցինք նաև, թե ում կարելի է դիմել, երբ հիվանդանում է սիրելի կենդանին։ Պարզվում է, Ստեփանակերտում ունենք անասնաբուժական կենտրոն։ Կենտրոնի բժիշկներից մեկն Արմենն է։ Ասում է, գրաֆիկը ծանրաբեռնված է, քանզի մասնագետների պակաս կա։ Կենդանիների խնամքը ըստ իս պահանջում է անմիջական անասնաբուժի միջամտությունը, որովհետև ինչպես կենդանիները, եթե խոսում ենք ընտանի կենդանիների մասին, շուն, գատուտ, տաք, համյակ և այլն, պահանջում են անասնաբուժ մասնագետի աշխատանք, որովհետև ընդհանուր մարդկանց և կենդանիների համար հիվանդությունները Ստեփանակերտ քաղաքում, ինչպես նաև շրջաններում շատ են հանդիպում։ Հիմնականում Ստեփանակերտում, ինչքան ես առնչվում եմ, հիմնական հիվանդությունները շների և կատուների մոտ են նկատում։ Ժամանակի ընթացքում կենդանիներն այնքան են կապվում իրենց տիրոջ հետ, որ սկսում են զգալ տիրոջ հոգեվիճակը։ Արմենը սեփական փորձով է համոզվել։ Ընդանի կենդանիների, օրինակ շունը, կատուն, դրանք ունեն գիտակցելու և ընկալելու զգացողություններ։ Շների մոտ, շատերի մոտ միջև 600-1500 ձայնային ազդանշան և մոտավորապես միջև 2000-2500 ժեստային ազդանշան հասկանում են։ Գիտակցության մակարդակը համեմատած մարդկայինի 5 տարեկան, 7 տարեկան, 10 տարեկան երեխայի գիտակցությունն ունի։ Այսինքն վերբալ ու ոչ վերբալ շփումը իրանց մոտ լավ են զարգացած, ու վերբալ խոսակցական և ոչ վերբալ շարժողական և ձայնային։ Զուտ նկատին ունենով այդպեսին։ Իմ օրինակը բերեմ, ես որպես անասնաբույժ նաև շուն եմ պահում, դեպք պատահել էր ծնողիս հետ, դժբախտաբար հիվանդանոց էր ընկել, շունը 7 օր դռան դեմից դուրս չէր գնում, կատեգորիկ օրը 1 անգամ հաց ուտել, մինչև ծնողս չվերադարձել տուն, ինձնից շուտ գիտեր, որ գալիս է, 300 մետր արդեն զգացել էր, ուրախությանը տեղ չկար, այսինքն արտահայտվել իրանց մոտ հաստատ, նույն զգացողությունը, նույն ապրումները, որոնք ունենում ենք մենք, նույն ձև, ոնց դաստիարակում ես երեխային, նույն հոգատարություն և նույն վերաբերմունքը պահանջում է կենդանին։ Որպես անասնաբուժ դիտարկում եմ, որ Ստեփանակերտում կամաց-կամաց կենդանիների հանդեպ վերաբերմունքը փոխվում է, ավելի հոգատար, ավելի ուշադիր, ավելի մասնագիտացված պահելաձև են նախընտրում, քան հին նախնական եկած «Դե շունը էլի տունը ինչ կլինի, կտանք կուտի»։ Այս վերաբերմունքը կամաց-կամաց փոխվում, փառք Աստծո, ինչը նախ առաջին ընտանին կենդանին առողջ է լինում, երկրորդը դուք առողջ եք լինում, որովհետև անմիջական շփման մեջ եք գտնվում կենդանու հետ, և ինչ կարելի ավելացնել, որ մեծամասնությունը նախընտրում են ընտանի կենդանի ունենալ։ Մինչ տանը կենդանի պահելու որոշում ընդունելը մասնագետները խորհուրդ են տալիս լավ ուսումնասիրել տվյալ կենդանու խնամքի առանձնահատկությունները, հնարավոր բարդություններն ու խնդիրները։ Հակառակ դեպքում ստրեսի կենթարկեք թե կենդանուն, թե ինքները ձեզ։ Տաթևն այս անգամ չկարողացավ միանալ մեզ, բայց ես գուցե իր փոխարեն խոսեմ, հարցումներ էր արել, ճիշտ է, չգիտեմ ինչ ընթացք ուներ և արդյունքում ինչ է պարզել, երևի թե դիտելուց հետո կճշտենք։ Իրականում կենդանիների իրավունքների պաշտպանությունը շատ գուցե մեր հասարակության կամ մեր մենթալիտետի մարդկանց համար այդքան էլ արդիական չէ, կամ երբեմն նույնիսկ ծիծաղելի է, բայց իհարկե մի պինկ կողքի մի հատ հատու գրասենյակ կենդանիների իրավունքների պաշտպան, կենդանիների գծով։ Իրականում քաղաքակիրթ աշխարհը վաղուց հաշվի առել այս հանգամանքը, և ի դեպ ասեմ, որ կենդանիների իրավունքների պաշտպանությունից խոսել են դեռևս անտիկ փիլիսոփաները, իրականում նույն Պյութագորասը, Սենեկան, իրենք որ հայտնեն որպես ժամանակի մտածողներ, հա, փիլիսոփայական մտքի այսպես հենասյուներ, իրենք դեռևս այն ժամանակվանից խոսել են կենդանիների պաշտպանության մասին, որ դաժան վերաբերմունքը կենդանիների հանդեպ դատապարտելի է,
Եվ առհասարակ գտել են, որ եթե նույն այսպես կենթանի արարածն է, հա, ինչպես մարդը, այնպես էլ կենթանիները ու ինչ իրավունքներ որ ունեն մարդիկ, նման իրավունքներով պետք է նաև օժտված լինեն կենթանիները, տեսեք դեռևս այն ժամանակվանից։ Իսկ Դա Վինչին նույնիսկ գնում էր հատուկ կենթանիներ վաճառողների մոտ, վանդակներում, հա, վանդակներով, որտեղ որ վաճառում են, առնում էր այդ կենթանիներին ու ինքը բաց էր թողում վանդակներից, ազատություն էր տալիս հատկապես թռչուններին։ Այդպես մեծ կարողություն էր ծախսում ինքը դրա վրա։ Հայաստանում չկան կոնկրետ իրավաբաններ, ովքեր նեղ մասնագիտությամբ կենթանիների իրավունքներ պաշտպանությամբ են զբաղվում, բայց հետաքրքիր է, չէ, այսօր կենթանիներն էլ ունեն անձնագրեր, ու եթե ցանկանում են մարդիկ ճամփորդել իրենց կենթանիների հետ, անպայման պետք է այդ անձնագրերը ունենան։ Մեր կենթանական աշխարհը զարմանահրաշ է եւ խայտաբղետ։ Օրինակ, ով գիտեր, որ ութոտնուկն ունի 3 սիրտ եւ կապույտ արյուն։ Իսկ ինչ ձուկ եք սիրում ուտել։ Գիտեիք ֆուգու ձկան մասին։ Նրա մարմինն ամբողջությամբ ներծծված է թույնով։ Մի ձկան մեջ այնքան թույն կա, որ կարող է թունավորել 30-ից 40 մարդու։ Ֆուգու ձկան միսը հիմնականում ուտում են Ճապոնիայում։ Եթե խոհարարը ձուկը լավ չմաքրի, ապա դա կլինի ձեր վերջին ընթրիքը։ Ես ավելի լավ եմ մամայի պատրաստած իշխանն ուտեմ։ Եթե մի օր որոշեք լողալ հնդկական օվկիանոսի ջրերում, ապա զգուշացեք քար ձկներից, որոնք հանդիպում են ափին շատ մոտիկ։ Քանի անգամ եք պլանավորել անգլերեն սովորել եւ այդպես էլ գործի չեք անցել։ Իսկ Սան Ֆրանցիսկոյի կենթանաբանական այգում ապրող Կոկո անունով լեգենդար գորիլան ունակ էր հասկանալու 2000-ից ավել անգլերեն բառ։ Իսկ լինում են դեպքեր, երբ մի բանի անվանումը մի քանի անգամ հարցնում եք։ Հիշողության կորուստներ չուներ, սակայն Գերմանիայում ապրող շունը Ռիկոն 1977 թվականին նա շոկի ենթարկեց ամբողջ աշխարհին, քանի որ հասկանում էր 100-ից ավելի խաղալիքի անուն։ Հավանաբար հաճելի է, երբ դժվար աշխատանքային օրվա վերջում քեզ դիմավորում է մի փոքրիկ ուրախ շուն կամ մկնիկ կամ մի մեծ օձ, եթե օրինակ դու Ավստրալիայի բնակիչ ես։ Դեպքեր կան, երբ նրանք փրկում են մարդկային կյանքեր։ Օրինակ Ամերիկայում ապրող Վիլլի անունով թութակը նկատել է, որ երեխան կերակուրը չի կարողանում կուլ տալ։ Թութակը սկսել է ռուսերեն կանչել. Ռիբյոնըկ, մամա։ Հերիք չի, որ կյանք է փրկում, դեռ մի բան էլ ռուսերեն գիտի։ Եթե որոշեք մեկնել Թայլանդ հանգստի, ապա ընկերություն կանեք փղերի հետ։ Ինչու եմ ասում։ Որովհետև 2008 թվականին տեղի ունեցած ստորջրյա ջրհեղեղի ժամանակ 8-ամյա աղջնակին ջրից հանել է հենց այն փիղը, որին նա օրեր շարունակ կերակրում էր։ Եվ որպես վերջաբան, կենթանիներն ուրախ ու զվարճալի են դարձնում մեր կյանքը, բարի ու հոգատար դարձնում մեզ։ Այնպես որ կենթանի պահեք, ասենք թութակ, կամ շուն, կամ էլ գոնե փիղ։ Իսկ մեր հասարակության մեջ ինչպես են վերաբերում կենթանիներին, որ կենթանիներն են մեզ համար առաջին հորիզոնականում, փորձեցինք պարզել մեր համակարգախացիներից։ Կողքից նայել գեղեցիկ, բայց դա շատ խնամքը շատ դժվար է։ Կենթանիները ընդհանրապես չեմ սիրում։ Շուների կոյը կակ էլի, բայց կատուն, որ պոչով կպնում է, չէ, սաղ մարմից ես դողում է, չեմ ամեն չի։ Դա ոչ թե ինձայն ծակախված, իմ ներքին և զգացումներից հատի, ինչ է չգիտեմ։ Ինչ որ տեղ շուն պահելը համաձայն է, եթե ուզում եք ձեզ սիրեն, շուն պահեցեք։ Ճիշտ ասած, պահել չեմ սիրում, բայց կենթանիներ շատ եմ սիրում։ Կենթանիների մեջ ամենից շատը շունը։ Հիմնականում կյանքիս ընթացքում շուներ եմ պահել, հիմա այդ պահում եմ։ Որտեղ եք պահում։ Ես գյուղում եմ մեծացել եւ գյուղում մեծ բակ ունենք, բակի մեջ ենք միշտ պահել։ Մոտավոր մի 7-8 շուն արդեն պահել ենք, 8-րդն է երևի արդեն։ Ընդհանրապես կենթանիներ շատ եմ սիրում, բայց չեմ սիրում դրանք տանը պահելը։ Հա, դրսում մեծ հաճույքով զբաղվում եմ, նայում եմ, կերցնում եմ։ Ուղղակի պետք է այդ բանը ստեղծել, պիտոմնիկը ստեղծել, ու այդ շները, եթե տեր չունեն, հավաքել ու պահել։ Իրանց համար տուն կկառուցեի մեծ, գերերը լիքը կտայի, կլողացնեի։ Ճիշտ ասած, շունը իր հավատարմության, որպես հավատարիմ ընկեր շունը, ես դրա համար շատ եմ սիրում շունը։ Մի առիթով, այսինքն առիթը եղել է հարևանի երեխան, որը որ նայել է ճագարներին ու դուր նա եկել, թե տատի առնենք, առա, առա բերեցի, տանը պահեցի։
Ու ամբողջ օրը այդպես հետաքրքրված, զբաղված, պահմեի, պահեցի իրա ծննդյան օրն էլ տվեցի իրեն։ Ճիշտն ասած, ես շատ չեմ սիրում, երբ կենդանիներին բնակարանում պահում եմ, բայց օրինակ մեծ ուրախությամբ կուզենամ իմ բակում լինի հավատարիմ շուն։ Հետո, եթե գյուղերում են ապրում, ինչու չպահել այնպիսի անասուններ, որոնք կոգնեն իրենց, կովա, այծե, ոչխարե, իստումա դա չի խանգարում, որհետև դա կոժանդակի, որպեսի նրանց կյանքը ավելի բարեկեցիկ դառնա։ Ինչ կենդանի ես պահում, Արսեն, շուն։ Ոսկորն եմ տալիս, ասում եմ, եթե նստես, ոսկոր կտամ, նստումա տալիս եմ։ Բնազդը նրանց մոտ էլ է աշխատում, մարդկանց մոտ ինչպես մի իրավիճակ անհասանելի է, չի հասկացվում, տխուր իրավիճակը, փոխվում է հոգեվիճակը, նմանապես և շները, նմանապես կատումները, նրանք անմիջապես, մանավանդ տան պահածները, ես հաստատ համոզված եմ, որ նրանք իրենց տիրոջ հոգեբանական ընթացքին հետևողական են։ Ես նկատել եմ, երբ որ հանկարծ մեր բակում շուն է հայտնվում, բոլոր երեխաները մեծ սիրով, մեծ գուրգուրանքով վերաբերվում են, նույնիսկ ծնողներից գաղտնի այս փոքրիկ տեղ են պատրաստում, սկսում նրանց խնամելը։ Դա մեր ազգին հարիր չէ կրակել, ոչնչացնել, այդպիսի բանին ականատես չեմ եղել երբեք։ Ցուցակ, ամեն օր իրեն հաց եմ տալիս, ջուրն եմ փոխում, բաց եմ թողում վանդակից, խաղում եմ։ Շոն, արդեն 5 տարիքին հաց ենք տալում, ես ուն հետ խաղում, մեր տանն էլ եկեմ։ Փոքր տարիքից եմ սկսել շուն մեծացնել, իսկ դուր է գալիս նրա հավատարմությունը եւ թե ինչպես է ինքը վերաբերվում իր տիրոջը, իր հետ խաղալն է ինձ հաճույք պատճառում եւ իհարկե որևէ մեկի մասին հոգտանելը։ Մանկուց էլ շատ ենք կատուներ պահել, երիվի էս մեկը արդեն 10-րդն է երիվի, էլի, ու միշտ էլ պահել ենք, էլի, անգամ որ ձագուկներ է ծնվել, բոլորը պահում ենք, լինում էր 5 հատ, 6 հատ, բոլորն էլ տանը պահում ենք։ Ուրախ կլինեի, եթե Արցախում կամ Երևանում, չգիտեմ, մյուս քաղաքներում էլ, իհարկե Մարտունիում փողոցային շների համար նախատեսված լինի փոքր հատված, որ իհարկե եւ խնամեն, ինչպես արտասահմանում է կատարվում, եւ սնուն տալ։ Փորձեցի հասկանալ, կան համապատասխան ապաստարաններ անտուն կենդանիների համար։ Պարզվեց, որ ոչ մի նման հաստատություն չկա, ցավոք, բայց կան շատ մարդիկ, ովքեր հետաքրքրված են դրանով։ Ես սրտացավ են, չէ՞։ Հա, իրոք շատ սրտացավ են ու պայքարում են դրա դեմ, որպեսզի գոնե ինչ որ մի բան ստեղծվի, ինչ որ մի կառույց ստեղծվի, որը կնպաստի դրան։ Սյուժեիս մեջ փորձեցի մեր գործընկերուհի Իրինայի հետ ինտերվյու անել, ինքը շնիկ ունի, շնիկ չէ, շուն, ավելի ճիշտ։ Կոսիածնեից։ Ինքը շատ լավն էր, ես մինչև հիմա տպավորված եմ, ինչքան սիրուն ու բարի։ Ինչ էր անունը։ Լորդ։ Լորդը շատ սիրուն ու բարի աչքերով շնիկ էր, ով իմ մեջ ահագին տիկը լավ բաները առաջացրեց, լավ զգացողություններ։ Ու ոնց որ ես մի քիչ ավելի շատ սկսեցի սիրել շուների իր միջոցով։ Իրինան մի քիչ պատմեց Լորդի բնավորության գծերից, ասեց, որ ինքը շատ է սիրում ուշադրության կենտրոնում լինել։ Իր հետաքրքրեցի, նայենք ուրեմն տեսանյութում։ Կենդանիները մարդկանց ընկերներն են, բարեկամները։ Շատերը նույնիսկ նշում են, որ լիարժեք կյանքով ապրող մարդը պետք է տնային կենդանի ունենա։ Արցախում այս մշակույթն այնքան էլ զարգացած չէ։ Բանն այն է, որ մարդկանց զգալի մասը կենդանիներին մեծ նշանակություն չի տալիս։ Արցախում նույնիսկ չկան կառույցներ, որոնք կզբաղվեն կենդանիների բուժմամբ ու խնամքով։ Փողոցում տեսնում ես վիրավոր ու անօգնական կենդանիների, որոնց բժշկական օգնություն է հարկավոր, բայց չգիտես ում դիմել, ուր տանել։ Չնայած բոլոր այս հանգամանքներին, այնուամենայնիվ կան շատ կենդանասերներ, ովքեր խնամքով պահում, մեծացնում եւ իրենց տան անդամն են դարձնում կենդանիներին։ Արդեն 8 ամիս է, ինչ Լորդը Իրինայից տան լի իրավ անդամն է։
Ես ինչքան ինձ հիշում եմ, փոքր տարիքից մենք միշտ շուն էինք պահում, ընդ որում տարբեր ցեղատեսակների, ու ես այդ ժամանակվանից արդեն շատ սիրում եմ շուն, կարող է տպավորություն լինել, որ մենք միշտ պահում ենք, ու ես այլ ընտրանք չունեմ, դրա համար միշտ շուն եմ տեսել ու դրա համար սիրում եմ, բայց ոչ. Գրեթե միշտ պահում ենք նաև կատու, ընդ որում տարբեր տեսակների, մենք նաև վանակատու ունեինք, աչքերը տարբեր գույների, բայց ինձ այդպես էլ չհաջողվեց սիրել կատու. Ես նախընտրում եմ շուն, որովհետև հենց ասում ենք շուն, միանգամից արդեն այն բառը, որ այն հատկանիշը, որը պատկերացնում ենք, դա հավատարմությունն է, ու այդ մեկ հատկանիշը արդեն բավական է, որպեսզի մենք շատ սիրենք նրանց, հոգտանենք նրանց մասին, որովհետև նրանք էլ մեզ են շատ սիրում։ Շունը կենդանի արարածներից միակն է, ով զգում է մարդու հոգեվիճակը, ու ես շատ հաճախ նկատել եմ, հենց Լորդի օրինակով եմ ասում, որ ես երբ որ տխուր եմ լինում, ինք միանգամից գալիս է ինձ, սիրում է, հանգստացնում է, ու նույնիսկ ես նկատել եմ, չնայած ինձ այդպես միգուցե եւ թվում է, որ ինքը կրկնօրինակում է իմ տրամադրությունը, այսինքն եթե ես տխուր եմ, ինքն էլ մի քիչ ավելի տխուր է լինում, փորձում է ավելի հանգիստ լինել ինձ հետ։ Շատ հազվադեպ է հաճում Լորդը, շատ սիրում է ծանոթություններ, շատ սիրում է ուշադրություն, այ որ պոչիկը սենց թափահարում է, դա նշանակում է, որ Լորդը ուրախ է, չէ՞ Լորդ։ Լորդը ուշադրության ու սիրո պակաս չի զգում, ընտանիքում բոլորն են նրան սիրում։ Ուրախություն մեզ դեռ չի հիվանդացել Լորդը, բայց տարել ենք պատվաստման, դե որ որպեսզի չհիվանդանա, որպեսզի ամեն ինչ ուտում է հում վիճակում, որպեսզի ինչ որ վիրուսներ ձեռք չբերի։ Պիտբուլների առանձնահատկությունն է, որ իրենց դունչը այսպեսի վարթագույն է լինում, ու նրանք շատ են նվիրվում մարդկանց իրենց տերերին։ Հազվադեպ եմ գտնում ազատ տենց ժամանակ, որպեսզի միասին քայլենք, իր համար բացահայտում է քաղաքը, որովհետև Լորդը դեռ չի հասցրել ամբողջ քաղաքը տեսնել, ու մենք ամեն անգամ տանում ենք մի նոր տեղ, մի նոր գեղեցիկ տեղ քաղաքում, որպեսզի եւ ինքը հաճույք ստանա, եւ մենք հաճույք ստանանք, բայց ինքը ավելի շատ նստակյաց է, ինքը ավելի շատ սիրում է տանը գտնվել, ու երբ արդեն բակից ինչ որ հեռավորություն, արդեն ինչ որ տարածություն ասում ենք, արդեն նկատում ենք, որ ինքը չի ուզում էլ գալ։ Ինքը շատ սիրում է երեխաներին, շատ նուրբ է երեխաների հետ, օրինակ որ նկատում է վախենում են իրենից, ինքը կտրուկ ինչ-որ շարժումներ չի անում, բարձր ձայներ չի անում։ Լորդը ի դեպ նաև շատ ֆոտոգենիկ է, երբ որ ես ֆոտոներ եմ անում ինձ ու իրեն համատեղ, ինքը միշտ ավելի սիրուն է դուրս գալիս, քան ես։ Լորդի բարի ու սիրուն աչքերը բոլորին են գերում, հատկապես երեխաներին, ովքեր չեն կարողանում անտարբեր անցնել նրա կողքով։ Ինքը խաղում է սենց, մի քիչ էլ դերասան է, ճիշտ ասած Լորդը։ Ինչ որ մի վատ բան է անում, սենց ուզում ես խրատել, ինքը սենց նայում է մեղավոր հայացքով, չես էլ կարողանում ինչ որ մի վատ բան ասել։ Այս հավատարիմ արարածներին դարձնենք մեր կյանքի մի մասը, սիրենք, փայփայենք, քանզի նրանք էլ ինչպես եւ մարդիկ ունեն սիրո ու ջերմության կարիք։ Մեր հաղորդման հերթական եթերը մայիսի 26-ին է, այդ օրը վստահեմ գիտեք Սարդարապատի հերոսամարտի օրն է, ու ես ուզում եմ պարզապես ձեզ առաջարկել թեմա հայրենասիրություն, պատմություն, պատմության դասեր, գուցե այս ամենը ինչ-որ կերպ ամբողջացնենք և դուրս բերենք ինչ-որ թեմա, որ համահունչ կլինի այդ օրվա խորհրդին, ինչ եք կարծում։ Շատ հետաքրքիր կստացվի ինձ թվում է։ Բնականաբար թեման լուրջ է ու լուրջ մոտեցում է պահանջում, բայց սա էլ ձեզ համար թող մարտահրավեր լինի, ու ավելի լավ պատրաստվեք, դուք էլ մի քիչ մտածեք, կփորձենք լավ հերոսներ գտնել, իհարկե տեսական ավելի ծանրակշիռ մաս է ենթադրում, ես նաև ինչ-որ իմաստով թող լինի առաջադրանք ձեզ, որ այս անգամ մի քիչ ավելի այսպես լուրջ մոտեցում, ավելի լուրջ, քան նախկինում գուցե։ Եվ մենք պայքարի կելնենք քնությունների եւ հաղորդման հետ։